Հայաստանի Հանրապետության մեծարգով վարչապետ, վեհապարտեր, Երևանի ավականու հարգարժան անդամներ, հարգելի հյուրեր, հուզմունքս մեծ է, պատասխանատվության զգացումը հսկայական։ Ես կանգնած եմ այստեղ, որովհետև այդպես է որոշել մեր ժողովուրդը։ Եվ այսպիսի որոշումներ կայացնելու իրավունքը Հայաստանի քաղաքացիները վաստակել են իրենց իսկ կողմից կատարված թավշյա հեղափոխության շնորհիվ։ Եվ այս ընտրությունների ժամանակ Երևանի բնակիչները իրացրեցին իրենց իրավունքը, կայացրեցին իրենց որոշումը և պատվիրակեցին ավականիների 65 անդամներին քաղաքապետարան։ Ես մեկ առ մեկ հիշում եմ այն հանձնարարությունները, որոնք տալիս էին մեզ Երևանի բնակիչները. վերականգնել Երևանը, մաքրել, կանաչապատել, դարձնել հասանելի ամեն մի վայր, ապահովել անվտանգությունը, կառուցել, գեղեցկացնել, զարգացնել և ամենակարևորը, այս ամենը իրականացնելուց գործել արդարության սկզբունքով։ Ուզում եմ վստահեցնել ձեզ, սիրելի երևանցիներ, հենց այդպես էլ լինելու է, որովհետև իր քաղաքն ու երկիրը սիրող մարդը այլ կերպ չի կարող անել։ Իսկ ես սիրում եմ մեր Երևանը, ես խենթանում եմ մեր քաղաքի համար, սիրում եմ առավոտյան նոր ջրված փողոցների թարմ հոտը, աշխատանքի և դասերի շտապող Երևանը, ընդմիշտ ժամերին քաղցած և աշխույժ Երևանը, աշխատանքից տուն գնալու ճանապարհին հոգնած, բայց և գոհ Երևանը, երեկոյան Բաքվում և սրճարաններում օրվա կատարվածը քննարկող Երևանը, այգիներում սիրահարված զույգերով և հրաշք մանուկների ծիծաղով լցված Երևանը։ Այո, սա մեր Երևանն է, հրաշք քաղաք, հրաշք ճարտարապետությամբ, հրաշք պատմությամբ և հրաշք մարդկանցով։ Եվ այսքանից հետո, ով պետք է լինի մարդ, որ դավաճանի այս ամենը, սիրելի երևանցիներ, շնորհակալ եմ ձեզ վստահության համար։ Ես համաձայն եմ ամեն բարի հետ, որը հնչեց երթման ժամանակ, և վստահեցնում եմ, որ սա ոչ թե ուղղակի արարողակարգային ընթերցում էր, այլ սա իրական երթում էր ձեր և Աստծո առաջ։ Շնորհակալություն։